ամել է հոր։ Այն նորից ասեցի ուսման։ Ես այո, եմ աշխատանքի ժամանակ, դեռ եթե չեմ սխալվում կամ ամեն օր, ես ամեն օր նրան, այո, ես աշխատ եղել եմ, ես բավականին շուտ եմ գալիս աշխատանքի, սովորությունա։ Մինչև ժամը 9-ը եղել է, ես եկել եմ, նա արդեն հոակում է եղել։ Այո, առնչել են որոշ հարցերում, ինչ որ բաներ հարցրել է, պատասխանել եմ, այո, ես նրան ներկայ չէ։ Դրահանգներ չէ, չի տվել, բայց խնդրել է դիմում ընդունել աշխատանքի մեկ անձից։ Ով էր այդ անձը։ Չեմ կարող ձեզ ասել, որովհետև բա անձնական տվյալ է եւ իպաշտոն։ Այո, նախքան նոր տնօրենը։ Չէ, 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 դա եղել է 5 տնօրենի օրով, եղել է պարոն Բեգոյանի օրով։ Ըստ խոսակցությունների Իվա Մարությանը որոշել է կադրային քաղաքականությունը ինքը վարի, անգամ այն հաստիկը, որը ես եմ զբաղեցնում, այդ հաստիկի շուրջ վեճ է եղել, որ ինքը իր մարդուն պիտի բերի նշանակի եւ այդպեսի շատ հաստիկներ կան։ 5 տնօրենը դեմ է գնացել դրան եւ նաեւ պատճառներից մեկը ըստ խոսակցությունների դա է, որ լարվել է հարաբերությունները 5 տնօրենի հետ։ Այսինքն 5 տնօրենը նրա ձեռքում խամաճիկ չդարձավ։ Կարեն Համբարձումյանի համակողքից ընկերն է։ Ո՞վ է Կարեն Համբարձումյանը։ Քաղաքապետի